Հայաստանում 2013-ին մոտ 55 հազար դիմում է ներկայացվել, ապա հատուցում ստանալու համար։ 2011-ի համեմատ այս թիվը գրեթե կրկնապատկվել է։ 2013-ին դիմումների 98%-ը բավարարվել է, և միջինը մեկ դիմումի համար հատուցվել է 194 հազար դրամ։ Ի դեպ, ամենից թանկ հատուցումները կատարել է Գարանտ Լիմես ընկերությունը, վճարելով մեկ դիմումի համար 211 հազար դրամ, իսկ ամենից քիչ հատուցվել են Նաիրի Ինշուրենսի վարորդները՝ 179 հազար դրամ։ Հայաստանում 2013-ի դրությամբ ԱՊԱ պայմանագիր ունեցող 407 423 մեքենա կա։ Ստացվում է, որ 6 մեծահասակից միայն մեկը մեքենա ունի։ Միջինը յուրաքանչյուր վարորդ մեքենայի ապահովագրման համար տարեկան վճարել է 40 հազար դրամ։ 2 տարի առաջվա համեմատ յուրաքանչյուր վարորդի համար ապահովագրավճարը թանկացել է մոտ 2 հազար դրամով։ Վարորդների ամենախոշոր խումբը՝ 33%-ը, իր մեքենայի ապահովագրությունը վստահել է Ռոսգոստրախ Արմենիային։ Երկրորդ հորիզոնականում է Ինգո Արմենիան՝ 20%, երրորդ և չորրորդ հորիզոնականում են Ռեսոն՝ 16% և Նաիրի Ինշուրենսը՝ 13%։ Ըստ Ազգային վիճակագրության ծառայության, Հայաստանում 2013-ին գրանցվել է 2820 ճանապարհատրանսպորտային պատահար, իսկ ԱՊԱ հատուցում ստանալու համար նույն տարվա ընթացքում ներկայացվել է 55 հազար դիմում։ Ինչ որ թվերը չեն խոսում։